իրական տոներ կան, որ մեզ համար շատ նվիրական ու կարևոր է։ Այդ տոներից մեկը սատիկն է։ Սատիկ, որ միշտ մեզ հիշեցնում է։ Ես զոհի միջոցով իմ Աստծուն մոտենալու, նրա առջև շնոր գտնելու արտոնությունը ունեմ։ Մի անուն, Հիսուս Քրիստոս, որ ամեն անունից վեր է, մեզ իրավունք է տալիս, տիեզերքը արարող, երկինքը, երկիրը ստեղծող, տիրոջ առջև կանգնել և չմեռնել։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև մանավանդ հին ուխտի շրջանի պատմություններից մենք շատ հիշատակություններ ունենք, որ մարդիկ երբ տիրոջ հրեշտակի հետ զրույց էին անում, երբ տիրոջ այցելությանն էին արժանանում, վախ էր իրենց պատմում, չմեռնեմ հանկարծ։ Ինչու? Որովհետև Տերը մաշող կրակ է։ Եվ եթե ինքը մեզ չպատրաստի, ոչ մեկս այդ մաշող կրակի մոտ անսպար չեք մնա։ Եվ այսօր այս զատիկի նախորյակին եկեղեցին գեղեցիկ դասավորված կիրակիների շարքում դրել է Գալստյան կիրակին, ու մենք անդրադարձ պիտի անենք Քրիստոսի և առաջին և երկրորդ Գալստյանը։ Մի քանի կարևոր հանգամանքներ կան, որ մենք տեսնենք, ինչ է առաջին Գալստը, ինչով է կարևոր, և երկրորդ Գալստյան կարևորությունը բա ինչում է կայանում։ Նախ մինչ այս հարցերին անցնելը, տեսնենք, որ այս հարաբերությունը երկու կողմ ունի, Աստված և մարդ։ Որ Աստվածը։ Ի վերջո մեղանչած մարդու սրտում բազում Աստվածներ են հայտնվել։ Հիշում եք, Իսրայել ժողովրդին, երբ Աստված Եգիպտոսի գերությունից ազատագրեց ու բերում էր խոստացած երկիրը, 7 ազգեր նրանց առջևից պիտի ոչնչացներ։ Ինչու՞։ Չէ՞ որ նրանք էլ, եթե գանք Աստծո խոսքին, իր պատկերն ու նմանությունն ունեին։ Ի վերջո ոչ մի մարդ գոյություն չի կարող ունենալ, եթե Աստված չարանի։ Բա ինչ էր պատահել երկինք երկիր արարող Աստծո և այս մարդկանց հարաբերության մեջ։ Այս մարդիկ լցրել էին Աստծո համբերության բաժակը։ Աստված իրենց խղճմտանքի վրա գրել էր իրական Աստված պաշտությունը, սակայն այս ազգերը իրենց մեղանչական բնության դրսևորումներով Աստվածներ էին հորինել իրենց, և դեռ ավելին Աստծուն գարշելի միջոցներով պաշտում էին այդ իրենց հնարովի Աստվածներին։ Որոնք էին այդ միջոցները։ Հիշում եք, որ իրենց ավակներին կրակի էին հանցնում, հա՞, տեսակ-տեսակ երևույթների ենթարկում իրենց և իրենց ավակներին, որի փրթեսա է Աստված պաշտությունը։ Դրա համար եկեղեցին Քրիստոսի գալուստով, ինքը հիմնավորվելով, Սուրբ գրքի հիմնարար ճշմարտությունները ընդունելով, մեզ հանձնեց մեր Աստծո մասին գիտելիքներ, որից ոչ մեկը շեղվելու իրավունք չունենք։ Ինչու՞, որովհետև շեղումները մեզ կտանեն փոխանակ իրական Աստված պաշտելու կեղծ Աստված պաշտության։ Եվ եկեղեցին, հիշում ենք Նիկիայի ժողովը, գումարվեց աշխարհում, որտեղ կային քրիստոնյաներ, ինչ ազգերից, ինչ ցեղերից ուզում են լինել, դրա վառապացույցը նաև մենք հայերս ենք,
որ մեր կողմից ով մասնակից եղավ Գրիգոր Լուսավորչի որդին Արիստակեսը, եւ այս ժողովը գումարվեց 325 թվականին 318 եպիսկոպոսների ներկայությամբ եւ գրվեց հավատու հանգանակը, մեր դավանանքը, թե մեր պաշտած Աստվածը ով է, ինչով է սկսում մեր հավատի հանգանակը։ Հավատում ենք մի Աստծո, ճիշտ է։ Երբեմն մարդիկ Աստծո մասին խոսելուց հոգնակի թիվն են օգտագործում, որ մեր հայերենում այդքան էլ ճիշտ չի հնչում, ոնց որ Աստծուն դարձնենք 3 անձերով 3 Աստված, բայց փառք Աստծո մեր Աստվածը մի Աստված է 3 անձերով հանդես եկող, այսինքն մենք դավանում ենք մի Աստծոն և Սուրբ Երրորդությանը։ Եվ մենք անպայման պիտի հիշենք արարող հայրը և իրենից ծնունդ առնող որդի Աստվածը, Հիսուս Քրիստոսը։ Եվ մենք տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը այնքան գեղեցիկ է նշում, թե որտեղից գիտենք, որ Քրիստոսը ծնվել է Աստծուց։ Հրոմեացիս թղթում ասում է, Սուրբ Հոգի Աստվածն է, որ վկայեց, որ Աստծո որդի եղող Հիսուս Քրիստոսը մարդու որդի է։ Այսինքն դա մենք մարդկային հնարովի բաներով չենք ասում, մարդու որդի, Աստծո որդի, հապա մենք մեր դավանանքով և Սուրբ Գրային ճշմարտությունով գիտենք, որ նույն Աստծո որդին, նույն մարդու որդին է։ Եվ Աստվածության երկրորդ անձն է, և ինքը ծնունդ է առել հորից։ Եվ այստեղ պիտի կարևորենք, ինչու եմ սա կարևորում, որովհետև ներկա դարիս անգամ որոշ քրիստոնյա ուղղվածություններ մտածում են, իրենք պատիվ կտան Աստծո որդի Հիսուս Քրիստոսին, առանց հաշվի առնելու, թե նա ում միջոցով իր ծնունդը ձեռք բերեց, որը այդպես չի, էլի մեր առաքելական թղթերն են մեզ օգնության հասնում, էլի նույն առաքելական հիմնարար ճշմարտություններն էին, որ այս եպիսկոպոսները աղոթքով Սուրբ Հոգու ներկայության, ներգործության ներքո գրեցին դավանանքը, և մենք տեսնում ենք, որ Քրիստոսի ծնունդի մեջ մեծ շեշտադրումով նշվում է, որ մարմին առավ Սուրբ Հույս Մարիամից։ Եվ Հովանեսը իր թղթում ասում է, եթե մեկը Քրիստոսին մարմին առած չխոստովանի, ների ոգին է, Սուրբ Հոգին չկա այդտեղ, շատ կարևոր է։ Եվ մյուս բանը, ինչու եմ այս բաներում շեշտը դնում, մի խափնվեք ժողովուրդ, խոսքերի արատությունը մեր հավիտենական թշնամի երբեմն օգտագործում է մեզ շատ մեծ ճշմարտություններից եղելուն համար, հեշտ չեմ մոռանում, մեծ եկեղեցու ղեկավար էր, մի օր այդպես փոքր շրջանով նստած էինք, ասեց, օրինակ, ձեր առաքելական ծանծաղամտությունը, Աստվածամորը, Մարիամին ասում են Աստվածամայր, և մեկ ասեց, եթե ձեր խոսքերով ձեզ անդրադարձանեք, հոչեք նեղանա, ասես չէ, ասեց ուրեմն նույն ծանծաղը դուք եք, որ այս կնոջ մեջ Աստված է իջել ու ձևավորվել, Աստվածության երկրորդ անձը և սրան ծնունդ տվողին դուք ասում եք, ոնց կարելի է անվանել Աստվածամայր։ Կարող ենք անվանել, իհարկե կարող ենք, և մենք բաների չհակադրվենք, որոնց բացատրությունը չունենք, և մեզ չթվա, թե մենք ինքներս ենք Աստվածամորը բարձրացնում,
հավատում ենք, որ երկին գնանք պիտի տեսնենք, մենք այդ կնոջ մասին ավելի քիչ բան ենք իմացել, ավելի քիչ պատիվ ենք տվել, քան Աստված նրան տվել է, ինչից գիտենք, Սուրբ գրքից, նայեք, քանի հրեշտակա պետք է, ոմանք ասում են 7, ոմանք ասում են 9, ճիշտը որ ասեմ, այդ թվերը ինձ մի քիչ վախեցնում են, ոչ էլ ուզում եմ հետաքրքրության ոլորտներս կուտուտ տամ, բայց մի բան գիտեմ, գոնե Սուրբ գրքում Գաբրիել հրեշտակապետ գրված է, ճիշտ է թե չէ, էլ որ հրեշտակապետի մասին, Միքայել հրեշտակապետ, հա, Եվ Գաբրիելը գալիս ասում է, ողջույնք է, շնորհակալ ես, դու կանանց մեջ օրհնյալ ես, բոլոր ազգերը քեզ երանի պիտի տան, սրանք իմ համար շատ քիչ բաներ են, որ ես այս կնոջը պատիվ տամ, ինչ խեղճ մտածողություն, չէ, Եվ այս կինը այս հրեշտակապետի հետ զրուցի է բռնվում, Եվ տեսնեք ես հրեշտակապետը ինչ է ասում, դու չգիտես ասում ա ձևը մեթոդը, բայց մի բան, Սուրբ Հոգի Աստվածը քեզ հովանի կլինի, և քո որովայնում կձևավորվի Աստծո որդին, Սուրբ Հոգի Աստվածը լայաղ անում, իջնի ես կնոջը հովանի լինի, ես մտածում եմ, հա, ես կնոջը հարգանքով մոտենա թե չէ, ո՞վ եք ես, կամ դուք, կամ ցանկացածը, Աստծո հոգին ինչ վերաբերմունք է դրսևորում ես կնոջ հանդեպ, և մենք որոշումներ ենք կայացնում, ո՞նց վերաբերմենք, ի վերջո, այստեղ ընդհատենք առաջ գնանք, և Աստվածության երրորդ անձի մասին մեր դավանանքը ասում է, Սուրբ Հոգի Աստվածը, որ բխեց հորինց, ծնունդը և բխումը ապացույցներ են, որ երեք Աստված չեն, նույն Աստծո տարբեր դրսևորումները, և է Սուրբ Հոգի Աստվածը եկավ ինչ անի, եկավ որ խոսի գրքերով, մարգարեություններով, բնակվելով սուրբերի մեջ, հա, և ինչ անելով, ոնց որ Քրիստոսն է ասում ավետարանում, ես գնում եմ, բայց ձեզ որ չեմ թողնի, ես կգնամ ու Սուրբ Հոգի Աստվածը կգա, որ ինչ անի, մխիթարի, դաստիրակի, սովորեցնի, հա, Քրիստոսի շնորի պարգևների առատությունը բերի և մեզ այս պարգևների առատության շնորի զորությունը հաղորդին։ Որից հետո բա ինչ ա լինելու, ես կան աշխատանքը ինչի համար, որովհետև մեր Տերը երկրորդ անգամ է գալու, գալու է, որ իր հավիտենական, թագավորական գահը հաստատի, որ հորից ամեն իշխանություն տրվի իրեն և մեղավորին արդարից զատի ու հավիտենական կյանքը հիմնավորի։ Համաձայն եք, օրինակ երեք երեկոյան շողակած ստուդիայով շատ գեղեցիկ ներկայացվեց Քրիստոսի երկրորդ գալուստը, ասում է ինչ է լինելու, լինելու է արևը խավարելու է, լուսինը իր լույսն է կորցնելու, հա, երկնային շատ զորություններ, աստղեր թափվելու են, որից հետո հայտնվելու է մեր տիրոջ խաչը, հարապանց, լուսածաճանչ և գալու է մեր Տերը, գալու է որպես դատավորին, դատելու կենդանիներին և մեղացներին, ինչում, չէ որ Սուրբ գիրքը մեզ ասում է, Աստված մեռելների Աստված չէ հապա կենդանիներին, բայց Աստված մեռելների է դատավորն է, դրա համար մենք յուրաքանչյուր մեղավորի հետևից պիտի գնանք ու ասենք, մի մնա մեղկերիդ մեջ,
Դարձիր քո Աստծուն, որովհետև երբ երկրորդ անգամ գա, հավիտենական վճիռը վրաց պիտի կատարվի, ու դու դրսի խավարում պիտի մնաս, քանի որ շնորի դուրը երկնային թագավորության դուրն է բացել, մի մնա դրսի խավարում. Բայց ով կարող է գնալ? Ով? Մեղավորներին ասի եկեք ներսի լուսերի։ Հավատը իր մեջ եթե չունի հնազանդություն, որը մեր սուրբ առաքյալները իրենց թղթերում շատ են գրում, հավատը հնազանդությունով ում հանդեպ, Աստծո և իրարու, սա ինչով է իր հայտ գալիս, ճիշտ այն բանով, ոնց որ սուրբ գիրքն է մեզ ասում, սովորեք, ապրեք, հետո սովորեցրեք. Այսօր ժողովուրդը դարձել է աշխարհով մեկ, գիտեք, միայն Հայաստանով չէ, Աստվածամերժ, ինչու՞, որովհետև մեր խոսքը չի համապատասխանել մեր կյանքին, և մարդիկ առանց հասկանալու, խափնվելով մեր հավիտենական թշնամուց, մտածել են սուրբ գիրքն է սխալ, չեն հասկացել, որ ներկա քրիստոնյա անունը կրողներն են սխալը թույլ տալիս, քրիստոնյաների սխալներով իրենք Աստծոն են մերժում ու մտածում, ուրեմն իրական Աստված չկա, իրական Աստված կա. Մեր երջանկա հիշատակ Գարեգին առաջին կաթողիկոսն էր ես մեր բերումը շատանը, ասում է, որ Աստվածը մեռավ, միայն քո հնարած Աստվածը կմեռնի, երկինք երկիր արարող Աստվածը չի մեռնի, ինչու՞, որովհետև երկինք երկիր արարող Աստվածը ինքն է կյանքը, կյանքի մեջ մահ չկա. Հիմա, եթե մեկը գա ինձ ապացուցի, որ ես մեռել եմ, ձեր ծիծաղը կգա, թե հավատը, որ տեսնեք ես էստեղ կենդանի կանգնած եմ, կմտածեք իմ դիմացինի հետ անի բան կատարվել, չէ, որ կենդանի մարդուն մեռածի տեղադրում։ Եվ ճիշտ այդպես մեր Տերը, անունը Հիսուս Քրիստոս, ով է, ինքը ճանապարհն է, ճշմարտությունը, կյանքը, կենաց հացը, կենաց ջուրը, այսինքն կյանքի համար ինչ որ անհրաժեշտ է, Քրիստոս ինքն է, և այդ Քրիստոսը եկել է առաջին անգամ ու մեր փրկությունն է գործել։ Խաչի վրա մենք ինչերի հասանք, ինչը որ Աթամը եթե մական պարտեզում գործրեց, խաչի վրա մենք բոլորը հետ ստացանք։ Այսօր քրիստոնյաների մեջ մարդիկ կան, մտածում են, մարդը քիչ բան ունի ծնունդով, արարումով, Քրիստոսի շնորով է շատին հասնում, չսխալվենք, Քրիստոսի շնորը ճիշտ Աստծո արարած մարդու համապատասխան իրավունքները, համապատասխան զորությունները, համապատասխան կյանքն ու չափանիշներն են վերականգնում, Աստծո արարած մարդու մեջ տկարություն չկա, որ ասենք շնորով լրումն է լինում, հապա ինչ է, Աստծո արարած մարդը մարդու մեղանչած ժամանակից ի վեր մեղանչական բնությունն է ժառանգում, որը աստիճանապարհ ապականում է մարդում։ Հիչ նորածին երեխայով զմայլված կակ, բոլորիս համար սիրելի են նորածինները, ենքան անմեղ բաներ ունեն իրենց մեջ, բայց մեր աչքի առաջ ծնված, մեծացող, այս անմեղ ամբից մանուկները ոնց են հետո տես լավ մեղավորներ դառնում։ Ճիշտ եմ ասում,
Ճիշտ է նոս։ Որովհետև մեզանից մեղքն են շարանգել եւ ավտոմատ մարդու շարանգած մեղքը հավիտենական թշնամու ձեռների մեջ, տեսեք մեր քրոջ վկայության մեջ, քանի անգամ հանդիպեցին, որ սատանան ինչ հարցակումներ է ենթարկել, բոլորին էլ ենթարկում է։ Զգոն չլինենք, կկործանվենք իր հարցակումներից։ Սատանայի միակ ուզածը այն է, ինչպես եթեմական պարտեզում, ինչ էր իրապնդումը, Աստված ճիշտ չի, դուք չեք մեռնի, հապա Աստծո նման կլինեք, խապկանքը, խապեությունը։ Եվ մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայրապետը հաճախ իր ճառերում ոչ թե սատանաբառն է օգտագործել, հապա իրական թարգմանական հայկական բառը, հակառակասեր, սատանա հենց նշանակում է հակառակությունը սիրող։ Եվ այս հակառակություն սիրող սատանան մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, որը իրեն կատարյալ պարտության ու դատապարտումի պիտի արժանացնի, դեռ աշխատում է Աստծո պատկերը ունեցող մարդու վրա, որ շեղի, տանի ու մեղանչեր տա։ Դրա համար իսկ լույս, այս ամբից մանուկները, մի օր տեսնում ես, ստախոսությունով սկսում են։ Եվ մեր Հովան Մանդակունի կաթոլիկոսը իր ճառերում գեղեցիկ կերպով ներկայացնում է, ասում է, ուշադիր եղեք մանուկների կյանքին, առաջին մեղքը նրանք ուրիշի վրա գցելն են անում, եւ սուտը։ Եվ իրական, եթե մանուկներին փորձում ենք, այս բանը դու արեցիր, ասում են, չէ, այս ինչ է, ցանկացածը մեղավոր են բացի իրենից։ Եվ ես չէ, ու կարելի ասել, այս սուտը մարդկությանը հետապնդում է մինչև իր կյանքի վաղչյանը։ Համաձայն է։ Օրինակ, այս ապաշխարության շրջանում որևէ մեկը թեվա, որ ստի մեղքի դեմ պայքար տաներ։ Հա, ժողովուրդ ջան, այդ ինքան ընդունված բանը, երբեմն դու խոսում ես, ու քեզ բռնացնում, այ մարդ, բա ինքանը որտեղից ուրինեցի։ Ճիշտ է թե չէ։ Ճիշտ է։ Եթե մեզ չեն բռնացնում ստի մեղքի մեջ, ուրեմն մենք մեզ ուշադրություն չենք դարձնում։ Ես ձեզ մի ուրիշ բան եմ ասեմ, եթե ես ինձ ուշադրության կենտրոնում չպահեմ, չեք կարծում, ձեզ կպահեմ։ Դրա համար էլ այսօր մեր նպատակը չի ճիշտ առաքելական շրջանի նման մարդն չէ, մեղքի, սատանայի ու աշխարհի դեմ, մեզ համար մեկ է, մարդիկ կորուստ կգնան, մի օր Քրիստոսի աջակողմը կկանգնեն, թե ձախակողմը։ Եվ եթե այսպիսին է մեր դատողությունը, մենք կարող ենք լիարժեք ասել, որ Քրիստոսի հոգին է մեր մեջ թագավորողը։ Չենք ասել։ Եթե մենք ցանկացած Աստծո օրենք, պատվիրան, կարգ, կանոն խախտում ենք ու անդրադարձ չենք անում, մենք հոգու ենթակայության թագավորող մարդիկ ենք, թե մեր անձով թագավորող մարդիկ։ Մեր անձով թագավորող մարդիկ։ Բա երբ է ժամանակ։ Երբ։ Հիմա է ժամը, որ դու այդ մեղքից հրաժարվես։ Երբ։ Եթե մենք մեղքերի շուտապույտ չազատվենք, բա զորավոր կյանքը երբ ապրենք։ Ճիշտ է թե չէ։ Այս վերջերում Դանիել Մարգարեությունն էի կարդում, միշտ սիրել եմ, միշտ ինձ համար շատ սքանչելի կերպար է եղել, բայց այս երկու տարին անընդհատ այս միտքն է, տեսեք,
Դանիելի անձի համար Աստված ինչի ասում. Իմ սիրելի անձ, եթե Տերը մեր մասին խոսի, նույն բառը պիտի օգտագործի, եթե չօգտագործի, ինչ է Դանիելի նկատմամբ ավելի շռայլ էր, քան մեր, մենք չենք ուզում հասնենք այդ աստիճաններին, համաձայն եք թե չէ։ Եվ այսօրվա եկեղեցուն նյութը ինչ է, որ մենք պատրաստ լինենք այս երկրորդ գալուստին։ Եկեղեցին Եսայի Մարգարեի բերանով մեզ կոչ է անում, որ ինչպիսի մարդիկ լինենք, լինենք խոնար, կոտրած սիրտ ունեցող ու Աստծո երկյուղը մեր մեջ ապրող մարդիկ։ Սրանք շատ կարևոր պայմաններ են, եթե այսօր եկեղեցին կոտրած սիրտ ունենար, հավատացեք, աշխարը պիտի Աստծո դեմ խոնար։ Ահա, հիմա եկեք ժամանակ տանք, քննենք, ոնց անենք, կոտրվենք, որ Սուրբ Հոգին իջնի մեր վրա, համաձայն եք թե չէ։ Մենք 12 առաքյալ ունենք մեր աչքի դեմը, մեկը, որ չուզեց իր սիրտը կոտրեր ու դարավ մատնիչ, հա, 11-ը, որ իրական կոտրվեցին Հիսուսի ոտների տակ ու ասեցին, դու պիտի մնաս մեր գերագույն Տերը, Թագավորը ու ղեկավարը, ճիշտ է թե չէ։ Օրինակ, մի օրինակ քննենք ու առաջ գնանք, նույն Պետրոսը, որ մտածում է, որ ես ես քահանայապետի բակում սրանց չեմ ասի ինչ-ինչոցը, ես իմ գործը առաջ կտանեմ, մինչև Քրիստոսին ուրանալու հասավ, հա՞, ես չեմ ճանաչում այդ մարդին։ Այո, խնդրեմ։ Եթե ասում եմ, բոլորի սիրտը կոտրված է, հա, այն հավատներ, եթե կան կան, դրանց սրտերը կոտրված է, թե լավ, մնի սիրտը։ Ահա, այս շատ ճիշտ հարցը։ Դրանք միշտ հակառակ են, ուրեմն հավատացյալների մեջը արդյոք չկան այնպիսի, որ սրտերը կոտրված չի։ Այո, կան թե չկան, իմ կարծիքով կան, մի ոչ է որոշ։ Ահա, հիմա որոշենք, իրար հետ որոշենք, ինչ գործ ունեմ, համ ասում եմ Հիսուսը երկրորդ անգամ պիտի գա, համ ամեն ինչը վերցնեմ, վրես եկուց կրակ մնում է։ Եթե կոտրված չի դրա սիրտը, ուրեմն նա հավատք չունի, ուրեմն։ Հիմա, եկեք ես 11 առաքյալների կոտրվածությունը տեսնենք, հետո տեսնենք, իրական, այսօր հավատացյալ անունը կրողների մեջ կան, որ սրտները կոտրված չի։ Եվ ինչու չի կոտրվում։ Այո, 11-ը կոտրվեցին, նույն Պետրոսը, նույն առա քահանայապետերի մոտ, ինչ անում, լավ ծեծում են Պետրոսիս, մի ձենել չի հանում, ուրախանում, այլ մարդ ասում, ինչ լավա, իմ Տերը խաչի անարգ մահը կրեց, ես էլ գոնե իրա սիրո համար ես փոքր ծեծն եմ ուտում, խոնարությունը, սիրտը կոտրելա, կոտրելա։ Եվ Տերը ուզում է ամեն մեկի սիրտը կոտրի, որ մի լավ գործի համար օգտագործի, մենք ըմբոստանում ու չենք թողնում, եւ մենք դառնում ենք գործիչ, բայց չենք դառնում Քրիստոսի ենթական, համաձայն ենք։ Եվ այսօր, այո, մարդիկ, անդարձ մարդիկ առավելապես, իրենց սիրտը չեն կոտրում, որովհետև դեռ չեն գիտակցում, թե ում հետ գործ ունեն։ Մենք մարդկանց շփոթության ենք մատնել, մենք ոչ թե որպես քրիստոնյաներ մեր տիրոջն ենք մատնանշում, ինչպես առաքյալները, հապա մեզ, լսի, ես քեզ ինչ եմ ասում, հետ մարդկանց ապրոժները փակում, ասում ա, չեմ լսում, որ դու ինձ մի բան ասես, ճիշտ ա թե չէ։ Բայց եթե մենք մարդուն ասենք, որ Տերն է խոսում, լսի, մարդը կլսի, եւ մարդը կհամոզվի, որ պետք է այդ տիրոջը լսել, երբ տեսնի, այո, ես որպես քրիստոնյա
իմ երկու ականջը միշտ բաց ուզում եմ լսել, թե իմ Տերը ինչ է ասում, ես ինչպիսին լինեմ։ Մի օրինակ էլ բերեմ, առաջ գնանք։ Տեսեք, Դավթի հետ իր մեծ զորականները դուրս էին եկել Աբիսողոմի արջևից փախուստի ժամանակ։ Եվ Սավուխի տոհմից մեկը մեծ անպատվություն արեց Դավթի անձին։ Դավիթը զորապետները, որ ուզեցին այդ մարդուն սպանեին, կանխեց, ասեց մի սպանեք, գործ չունեք, ի՞նչն էր պայմանը։ Ասում է այդ մարդը, անպատվում ա, բա ինչի Աստված թույլ տվել, ուրեմն Աստված ինձ ասելու բան ունի։ Սա սրտի կոտրված մարդը կարող է գալ այստեղ, որ մարդու հարաբերության մեջ ինքը փնտրի, ինչու ա մարդ այսպես հարաբերվում, Աստված սրանով ինչ է ուզում ինձ ասի, ճիշտ է թե չէ։ Թող Աստված այդ կոտրած սիրտը ամենքիս տա և մեզ իրեն չխանգարելու շնորը տա, որ մեր սրտերը կոտրի, որ իր երկնային խորհուրդները մեր սրտում հայտնի։ Համաձայն եք թե չէ։ Սուրբ գրքում շատ օրինակներ կան, եթե սկսենք քննարկել, մի քանի ամիս է սենյակից իսկ պարտուշ չպիտի գանք, որ յարաբ կհասցնենք ավարտենք, թե չենք հասցնի, չենք էլ հասցնի, որ ավարտենք։ Գանք, խոնարհություն, ի՞նչ է խոնարհությունը։ Ասում ա խոնար եղբայրը թող իր բարձրության վրա ուրախանա, Հակոբոս Առաքյալն ասում, ոնց թե խոնարը, բարձր, ես ի՞նչ բան ա։ Երկրի վրա խոնար ապրողը Աստծո աչքին շատ բարձր ա, ճիշտ ա թե չէ։ Ցավալիորեն այսօր մենք չենք խոնարհվում, որ Աստվածային չափանիշով բարձրանանք, և այսօր քրիստոնյաների սպարկը ընկած է։ Անգամ շատ աշխարհայիններ կարող ա իրենց քայլերով ավելի լուրջ մարդկային չափանիշներ ցուցաբերեն, քան մենք։ Վայ մեզ, վայ մեզ։ Ինչից է, որ այսպես է, որովհետև մենք Աստծո պատվիրանի, լավ լսենք, պատվիրանի, օրենքի, կարգ ու կանոնի, դատաստանների վերաբերյալ լուրջ մոտեցում չենք ցուցաբերում։ Նախնի եկեղեցին այս մոտեցումը ցուցաբերում էր, հիմա տեսեք ինչ է կատարվել մեր թշնամու մեծագույն հնարքներից մեկը, եկեղեցու ներսում մեկը, որ մեղք է գործում, դիտողություն ես անում, երրորդը մոտենում ասում է, մի դատը։ Իրականություն խոսելը դեռ դատել չի, բայց ցավալիորեն, երբ գալիս է դատելու, բոլորս այնքան արխային դատում ենք, թե գիտեք իշնապ բաներ ենք անում։ Թող Սուրբ Հոգի Աստվածը գա և սրանց անազանությունները մեզ սովորեցնի, որ մենք իրական Սուրբ Հոգու ուզած խոնարհությունը հագնենք և ոչ թե Աստծո պատվիրանազանցության մեթոդներով խոնարհություն հագնենք, ճիշտ է թե չէ։ Եվ մյուսը տիրոջ երկյուղը, 20-21-րդ դարում այնքան մեծացանք, որ սկսեցինք Սուրբ Գրային ճշմարտության մակրագրումներ։ Ի՞նչ եք ասում, ինչի պիտի Աստծուց վախենանք, բայց ինչի չպիտի վախենանք։ Լրիվ չսխալված մի անձնավորություն, արդարության մեջ իր հավասարը չունեցող մեկը և դիմացը կանգնած է մեղանչած, մեղ գործած, թերի, տկար, չգիտեմ, ինչ ածականներ ասես կարող ենք դնել մարդուն նկարագրելուց, այս տեսակ մարդը Աստծուց չպիտի վախենա, ինչու՞, ասում ա Քրիստոսի շնորը կա։ Է Քրիստոսի շնորը ոչ է կա, որ մենք մեր մեղքերի չափը շատացնենք։ Քրիստոսի շնորը եկավ, որ տեսնենք ինչքան շատ եղավ մեղքը, առավել եղավ շնորը ներելու համար,
բայց ոչ թե մեր մեղանչական բնությանը հակուր տալով անընդհատ մեղանչելու համար։ Ճիշտ է թե չէ, թող Աստված մեզ իրենից վախենալու շնորհը ներկարի, որովհետև ինքը արդար Աստված է, և բոլոր մեր ըմբոստ գործերի, խորհուրդների, խոսքերի համար արդարությամբ մեզ կդատի, եթե մեր փոխված կյանքը ապացույց չլինի, որ Տեր, ես այն մեղավոր աղբանոցից դուրս եկած ջեման եմ, բայց հիմա Քրիստոսի արյունով լվացված ու մաքրված անձն եմ, և մարդիկ էլ ունենան վկայություն, որ այո, իր կյանքը փոխված է, ճիշտ է թե չէ։ Թող Տերը բոլորիս այս փոխվելու կյանքի ընթացքը տա։ Եվ մյուս բանը, Աստված մարդուն ասում է, զգուշացիր, քո կյանքում զգուշ եղել, մենք այսօր այդ զգուշացումներին չենք անդրադառնում, ինչով զգուշանան։ Օրինակ, ես մարդ չեմ սպանել, հիշում եք այն մաքսավորի ու մեղավորի աղոթքը, ասում ես, ես սրա նման մեղավոր չեմ, տասանորդս տալիս է, այս մեկ, այն մեկ, բայց որ տասանորդը, չամանի և ինչի, հը, ինչի, ամենաննշան բաների տասանորդը տալիս է, չամանը ինչ կան է, հը, թող մի կիլո չաման հավաքած, լինեմ 100 գրամը տվել եմ տիրոջը, մանանեղ, ինչ կան հավաքած, լինեմ թող 100 գրամը տամ, իյա, բայց ես մի միլիոն դրամ եմ ստացել, հոչ եմ հանի 100,000-ը տամ Աստծուն, և լավագույն դեպքում մեզ մխիթարում ենք, ինչ Աստված իմ փողի կարիքը ունի, Աստված մեր ոչ մի բանի կարիքն էլ չունի, Աստված այս բոլորը մեզ տվողը, եթե ինքը ինչ չտար կյանք, առողջություն, գոնե ես այդ կարող էի վաստակել, տալիս եմ, որ ես ցույց տամ, դու ես տվողը ու ես խոնար եմ քո առաջ, Աստծո կարիքները չեմ բոքում, ես իմ ով լինելն եմ Աստծուն ապացուցում, համաձայն եք, և մյուս բանը, որ Աստծո օրինաչափությունը գործի ընկնի, տեսեք Աստված մեզ ինչի ասում, ասում է, տվեք ու ես կտամ ձեզ, ես Աստծուն ասում, չի Աստված ջան, դու լավ լս ինձ, ես չեմ տա, բայց դու ինձ տուր, քեֆ ենք անում, ինչի, որովհետև բոլորս ինչ-որ տեղեր փորձում ենք, չէ, չտանք ու վերցնենք, է հա, վերցրինք, ինչ ենք անելու, ինչ ենք անելու, մակեդոնացու նման աշխարհակալ մարդը իր համար ասում է, ձեռներս կախ գցեք դագաղիցս, որտենան ոչ մի բան չկարողացա տանել հետս, մենք ինչ ենք տանելու, ոչ ինչ, բայց մենք կարող ենք այդ տալով փոխանցել, չէ, իմ խնդրանքն է, դեռ մենք Զատիկին մոտենալու 15 օր ունենք, գնանք, բոլոր առումներով քննության ենթարկենք մեր անձը, որտեղ մեր սխալը, անցանքը կտեսնենք, հեչ չխնայենք մեր անձին, ով անձ եղկելի, ինչ գեղեցիկ են ասել, չէ մեր վարդապետները, խոնարեցնենք տիրոջտեն, մաքրվենք, օձի նման այդ շապիկները հանենք մեր վրայից շպրտենք, հին մարդուց մեր կանանք, ինչու, Աստված երբ տեսնի մենք հին մարդուց մեր կացել ենք, մեզ երբեք չի թողնի մեր մնանք ուրիշները մեր դգլորության վրացի ծաղեն, հարուցյալ Քրիստոսով կզգեստավորի, համաձայն եք թե չէ, ահա թե որն էր ես 11 առաքյալների հաղթանակը, Հուդան մտածեց ինքը կզգեստավորվի,
Այն 11-ը մտածեցին, մենք կմերկանանք մեր մեղքի բնությունից եւ հարության Քրիստոսը հական։ Նույն Սուրբ Հոգի Աստվածը, մեզ որբում են նա չթողնող Աստվածը, այսօր մեր կողքին է, որ մեր կյանքերը Քրիստոսով շտկենք, ուղենք, զորանանք, մեր ծրված մեջքերը դզենք, որ դատաստանին պարզ երես կաննենք։ Հանձնվենք այս Սուրբ Հոգի Աստծո ձեռների մեջ։ Աստծո խոսքի լույսի տակ քննենք մեր բոլոր խավարի երևույթները, բացենք Աստծո լույսի առջև, եւ մեր միջի խավարը ինքստինքյան կփախչի։ Համաձայն եք, դե ուրեմն թողեք լույսը գա, ու մենք իրեն չխանգարենք։ Ամենասուրբ երրորդության պարգի համար, ամեն։